Մի չազգային հանրությունը սկսում է հասկանալ, որ Ադրբեջանն անընդհատ ստում է։ Նրանք խաբեցին ռուսներին, վստահեցնելով, որ ժամանակակից զենքը չեն օգտագործի Հայաստանի դեմ։ Փաստ է, որ հերթական անգամ Ադրբեջանը ստոր քայլ է արել։ Ռուս քաղաքագետներն ասում են, թե ամենավատ վիճակում հայտնվել է Ռուսաստանը։ Հայաստանը ռազմավարական դաշնակիցն է, Ադրբեջանը գործընկերը։ Պահպանում են հավասարություն, բայց դա գործում է Ռուսաստանի դեմ։